Նախնիներս լինելով Արևմտյան Հայաստանից, Բուրսայից, ավելի շատ չեմ կարող իջնել, գիտեմ, որ հորս տատիկն ու պապիկը եղել են Բուրսայից, Սոլոս գյուղից, նրանք գաղթել են մինչև Բուլղարիա, Բուլղարիայից անցել են Ֆրանսիա եւ ամբողջ կյանքում երազել են վերադառնալ իրենց հայրենիք, Նուբար Փաշայի հայրենիքը. Այսինքն, ես տեսնելով, որ Ֆրանսիայում կա մի կազմակերպություն, որի անունն է Արևմտյան Հայաստան, սկզբում կազմակերպություն էր կոչվում, իսկ հիմա արդեն պետություն, Արևմտյան Հայաստան, ես որոշեցի միանալ նրանց նախաձեռնությանը և շարունակել իմ աշխատանքը նրանց հետ, հանդիպելով նախագահ Արմենակ Աբրահամյանին, լսելով նրա առաջարկությունները, նրա գաղափարները, ես որոշեցի, որ պետք է անպայման միանամ այս աշխատանքին ու այդ աշխատանքը կատարեմ մինչև վերջ։ Նշեմ, որ մինչև 2023 թվականը եղել եմ պատգամավոր առաջին խորհրդարանի, դրանից հետո եղել եմ նրա քարտուղարը, հիմա երկրորդ անգամ ուզում եմ ընտրվեմ, նախագիծս հետևյալն է, օգնել Արևմտյան Հայաստանում ապրող բնակչությանը, որոնք հենց տեղում են գտնվում, հնարավորության չափով օգնել, որպեսզի բարձրանա մեր մշակույթը, մեր դպրոցները, ինչպես օրինակ մենք կատարեցինք մեծ աշխատանք եւ հրապարակեցինք Տերսիմ ամսագիրը, որը իմ ձեռքում է, այս դրանից հետո մենք ունեցանք նաև դպրոց Տերսիմում, որը գործում է հիմա, եւ այս ամեն ինչ, որ կատարվում է Տերսիմում, շարունակել մնացած նահանգներում եւ մնացած գյուղերում, որպեսզի մարդիկ, ովքեր հայ են, կարողանան իրենց հայությունը հաստատեն եւ իրենց մշակույթը եւ լեզուն կարողանան օգտագործել։ Լինենք ամուր, միասնական, աշխատենք միասին, որպեսզի կարողանանք հասնենք մեր բուն նպատակին, Արևմտյան Հայաստանին, որպեսզի բոլորս կարողանանք ինչ որ մի օր բոլորս վերադառնանք եւ ապրենք մեր հայրենիքում, որտեղից որ ստեղծվել ենք եւ որտեղ որ ունենք մեր արմատները։